Ramazan Karadolu Nakadze Hüsnü Tastiz Tast Merkara Kankimi Bargavacayistan Kusatsüçyan Rovetev Anunçakan Vurek Ays Nakadze Hüsnü Kumen Karulanarvin Bir Martakan Hektapalıçunun Popokuçunler Yakanasını Dırakan Arnumov Yer Ay Popokuçunleri Arçın Kumen Karulanarvin Markyan Kankir Kırkir İnşi Bicakar Yerden Tavarları Kumzerki անդրաժեշտության դեպքում չեմ հրապարակայնացնում, բայց պատգամավորներին կտրամադրեմ։ Խոսքը գնում է հետևյալի մասին, որ մարտական հերթապահություն իրականացնեն ոչ թե 18 տարեկան երիտասարդները, այլ նվազատինը 1 տարի ծառայություն անցնելուց հետո, փորձառություն, հմտություններ ձեռք բերելուց հետո նոր նրանք հնարավորություն ունենան մարտական հերթապահություն ունենալու։ Մենք գտնում ենք, որ 18 տարեկանները չափազանց փոքր տարիք է, որպեսի մարտական հերթապահություն իրականացնի, եւ այս հարցին պետք է լուծումը լինի ավելի պրոֆեսիոնալ ձևով, պրոֆեսիոնալ մոտեցումներով, եւ այս կզբունքները պահպանելով մենք չենք ունենա մի շատ դժվար պատահարներ, մահվան երկու պատահարներ ունենք, պատահարներ եւ հաշմանդամություն են ստացել, հաշտամունության կարգ են ստացել, ամենատարաբնույթ դրսևորումները մարտական հերթապահություն տեղի են ունեցել։ Ուզում եմ նաև տեղեկացնեմ, որ ուսումնասիրել եմ նաև միջազգային գործը, հատկապես ուզում եմ հատկանշական համարել, որ Իսրայելի գործն եմ ուսումնասիրել, որովհետև շատ ընդհանրական մոտեցումներ ունեն զինծառայության հետ կապված, էլի մանրամասների մեջ չկորանալով, նաև ուզում եմ այս հանգամանքի մասին խոսել։ Եթե կլինեն հարցեր, մեծ սիրով բնականաբար կպատասխանեմ։ Գիտեմ այս օրերական կառավարության մոտեցումը այս նախագծի հետ կապված, այնուամենայնիվ այս քննարկումը նաև հնարավորություն է համարում քննարկելու ավելի մանրամասն վերլուծելու և մոտեցումների հետ կապված և ձևակերպումների հետ կապված վերանայելու։ Շնորհակալություն։